Լորի բերդ խոշորացված համայնքը պետական ծրագրերով կարողանում է լուծել ոչ միայն սեփական խնդիրները, նաև ձեռքբերած գյուղտեխնիկայի շնորհիվ հավելյալ եկամուտ ստանալ։ Կարողացանք հասնել նրան, որ համայնքը լրացուցիչ սեփական եկամուտ գումարած 50% շահույթում է։ Տարածքային զարգացման հիմնադրամի ծրագրով ձեռքբերած երկու կոմբայնն ու էքսկավատորը հնարավորություն տվեցին գյուղտեխնիկան վարձակալության հանձնել և 2019 թվականից ստանալ 20 միլիոն դրամի, իսկ նախորդ տարի արդեն 28 միլիոն դրամի շահույթ։ Նորից տեխնիկա ենք ձեռքբերել, նորից գյուղգործիքներ ենք ձեռքբերել, նորից ծրագրեր ենք իրականացրել։ Մենք տարածքային զարգացման հիմնադրամի հետ ընդհանրապես ներդրումը կազմել է 8 միլիոն դրամ, 5%։ Դա կարելի ասել նաև նվերեր։ Հին գյուղտեխնիկայի պատճառով գյուղացիները նախկինում բերքի կորուստ էին ունենում, նոր տեխնիկայի գործարկումը պատկերը լիովին փոխել է։ 2-3 տարի առաջ մենք օգտվում ենք Նիվա տեսակի կոմբայներ, ունենք մենք մեր գյուղում 3 հատ, և 3 կոմբայնով օրական մենք կարողանում ենք հնձեր գոնե ամենամաքսիմալ թիվը 6 հեկտար։ Այս կոմբայների ձեռբերումից հետո մի կոմբայնը օրական 10-12 հեկտար հունձանում։ Տեխնիկան դեռ երկար կծառայի, ասում է Լորի Բերդի համայնքապետը։ 3 տասնամյակ չմշակվող հողատարածքներ այսօր գյուղտեխնիկայի մտել։ Մի տարվա մեջ մեր մոտ ցանկատարությունը ավելացել է մոտ 300-400 հեկտարով։ Դա մի տարվա համար բավականին լուրջ արդյունք է։ Լորի Բերդ խոշորացված համայնքը ստեղծվել է 2017 թվականին Ագարակ, Բովածոր, Լեջան, Կողը, Սվերդլով, Ուրլուտ, Յաղդան և Հովնանածոր համայնքների միավորման արդյունքում։ Համայնքապետի խոսքով խոշորացումը էապես օգնեց համայնքի արդյունավետ կառավարմանը։ Եթե խոշորացված չլինեինք, մեր ունեցած սեփական եկամուտների դոտացիան այնքան քիչ կլինեին, որ կոնկրետ ամեն տարի մի ինչ-որ գյուղը, մի ինչ-որ աշխատանք կատարելու համար չէր բավականացնի, կփոշիանար ու անարդյունավետ կլիներ։ Այսօր մեր բոլոր համայնքի բոլոր բնակավայրերը կարելի ասել վերածվել շին հրապարակի ամբողջությամբ։ Այսօր մենք 16 սուբվենցիոն ծրագիր ենք իրականացնում։ Լորի Բերդ համայնքը հիմնադրամի ծրագրով ընդհանուր առմամբ ստացել է 147 միլիոն դրամ։ Սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագրի ներդրողներն են կառավարությունը, Համաշխարհային բանկն ու առաջին բաղադրիչի դեպքում 4, երկրորդ բաղադրիչի դեպքում 5-10% չափով համայնքը։ Ծրագրի իրականացման ընթացքում էապես բարելավում են համայնքների կարողությունները սեփական ներուժով վերհանելու սեփական խնդիրները և կարողությունը այդ խնդիրները լուծելու առումով։ Բոլոր խոշորացված համայնքները, որտեղ իրականացվել են այս ծրագրով ներդրումներ, աշխատանքներ, բոլոր համայնքների կարողությունները այս առումով զարգացել են։ Հաշվի առնելով ծրագրի հաջողությունը, կառավարության և Համաշխարհային բանկի միջև կնքվել է նոր համաձայնագիր, որով ևս մոտ 25 միլիոն 415 հազար եվրո կտրամադրվի համայնքների զարգացման նպատակով։ Լրացուցիչ ֆինանսավորման համաձայնագրով երկարաձգվում է սոցիալական ներդրումների և տարածքային զարգացման ծրագրի ընթացքը։ Նոր ֆինանսավորումը թույլ կտա առաջին բաղադրիչով իրականացնել 20 միկրոծրագիր, երկրորդով 35 ենթածրագիր։ Ծրագրի շահառու են Հայաստանի 35 խոշորացված համայնք։ Բրույր Մկրտչյան, Տաթև Հակոբյան, Արման Թովմասյան, Լուրեր։